Մեզ այդ դժբախտություն է պատահել։ Դժբախտություն, որը արդեն ողբերգության է վերածվել։ Մենք ինչ ենք արել։ Մենք երկրի ղեկավար ենք դարձրել մի մարդու, որը ստախոս է, անամոթ է, խաբեբայ է, խորամանկ է, քցող է, շանտաժիստ է։ Իսկ ցանկացած երկիր, որ նման մարդու ձեռն է ընկնում, այդ մարդը փորձում է նաև երկիրը, հասարակությունը դարձնել իրա նման, որ մեր մեջ այսքան հիմա բաժանումներ կան, այսքան ատելություն կա, այսքան թշնամանք կա, այսքան իրար դեմ դուրս գալ կա, այդ մի մարդու ու իր այդ մի 10-15 հիմնական շրջապատի ոչ մարդանմանների տեսակն է, արածն է։ Հիմա մենք շատ երկար ենք համբերել։ Եկել է ժամանակը, որ այս դժբախտություններին մեզանից հեռացնենք։